Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն դահլիճում, քննարկումը սկսում ենք։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հյուրընկալել ենք Եվրոպական պարլամենտական ֆորումի ներկայացուցիչներին, այսօր տեղի կունենա բավականին հետաքրքիր քննարկում, մեր գործընկերները կներկայացնեն երկու մասից բաղկացած իրենց ծրագիրը, հակաբեղմնավորների եվրոպական ատլասի ներկայացումը Հայաստանում, որից հետո մենք ֆիլմ կդիտենք աբորտների խնդրի վերադարձ Եվրոպայում խորագրով, տեղի կունենա հարց ու պատասխան եւ կքննարկենք Եվրոպական պարլամենտական ֆորումի շրջանակներում, այս համագործակցության շրջանակներում այս հարցերի վերաբերյալ մեր դիրքորոշումները։ Ես ուզում եմ երկու խոսքով ողջունել մեր հյուրերին եւ սկսենք քննարկումը։ Եվրոպական պարլամենտական ֆորումի առաքելությունը բավականին կարևորագույն առաքելություն է պարլամենտականների կյանքում, գործունեության ընթացքում։ Ես ներողություն եմ խնդրում մեր հյուրերից, մեր հանձնաժողովի նախագահը այսօր գործուղման է եւ չի կարող մասնակցել քննարկմանը, ես կփոխարինեմ նրան այստեղ։ Եվրոպական պարլամենտական ֆորումը այն հարթակն է, նրան այստեղ։ Եվրոպական պարլամենտական ֆորումը այն հարթակն է, որտեղ քննարկվում են բազմաթիվ հարցեր գենդերային հավասարության, արդարության,
կանանց դերի հզորացման, ընտանիքի դերի վերարտադրողական առողջության եւ իրավունքների, բնակչության կրթության եւ զարգացման վերաբերյալ։ Ուզում եմ նշել, որ դրանք առողջ հասարակություն ունենալու կարևորագույն բաղադրիչներից են եւ յուրաքանչյուր խորհրդարանական իր ներդրումը պետք է ունենա մեր երկրներում դրանց զարգացման եւ ամրապնդման համար։ Մենք պետք է ձեռնարկենք բոլոր անհրաժեշտ միջոցներ երաշխավորելու համար տղամարդկանց եւ կանանց հավասարությունը գաղափարի վրա հիմնված համընդհանուր հասանելիությունը դեպի առողջապահական ծառայություններ, ներառելով այն ծառայությունները, որոնք վերաբերվում են ընտանիքի պլանավորմանը եւ սեռական առողջությանը։ Կարևոր է այն փաստը, որ կանայք կարող են ընդունել խտրականությունից, հարկադրանքից եւ բռնությունից զերծ վերարտադրողականությանը վերաբերվող որոշումներ։ Կարևոր է բարելավել եւ ընդլայնել իրազեկման մակարդակը, որպեսզի վերարտադրողական առողջության մասին ինֆորմացիան եւ ծառայությունները հասանելի լինեն յուրաքանչյուրին։ Բարելավել այդ ծառայությունները Այս համատեքստում կարևոր է նաև կրթության դերը։ Կարևոր է, որ կրթությունը կայուն զարգացման հիմնական գործոն համարել։ Կրթությունը ոչ միայն բարեկեցության բաղադրիչն է, այլ նաև կանանց եւ աղջիկների կրթության մակարդակի աճը նպաստում է կանանց հնարավորությունների մեծացմանը, առողջության հարցերի վերաբերյալ գիտելիքների զարգացմանը, ներառյալ վերարտադրողական առողջությունը։ Այսօրվա մեր քննարկման համատեքստում վերարտադրողականության մասին խոսելու ենք հիմնականում հակաբեղմնավորիչներից, որը վերաբերում է նաև վերարտադրողականության վերաբերյալ գիտելիքների զարգացմանը, եւ ես ակնկալում եմ ակտիվ քննարկում մեր բոլորի կողմից։ Եվ խոսքը փոխանցում եմ Եվրոպական պարլամենտական ֆորումի գլխավոր քարտուղար Նեյլ Դատային։ Thank you very much, Madam Chair. First of all, I'd like to express my gratitude at being invited here in the Armenian Parliament. It's my first time in Armenia, and so I'm very happy to be here with you in the Parliament in order to be able to present EPF, the European Parliamentary Forum on for Sexual and Reproductive Rights. Now, I'd just like to start with a little bit about our organization. Our organization is a specialist parliamentary network. So first, our members are working groups of parliamentarians all across geographic Europe, from Ireland all the way to here in Armenia, including Turkey, Russia, and most of the European Union countries. So we cover geographic Europe. We have working groups of members of parliament in most of these countries, and these working groups are dedicated towards improving the lives of their own citizens in a matter which concerns just about every human being, that of the choices that they make of who they will found a family with and how many children they will decide to have. And so this is the main objective of our organization. In Armenia, we have had a member parliamentary group as a part of EPF for over 10 years. And so one reason that we are here is following the political events of 2018, where there was a change in the political direction of Armenia. We are here specifically to renew contact with the new parliament and to welcome you once more very warmly into the EPF family. A few words about the orientation that the work takes. Parliamentarians have a specific constitutionally guaranteed role to enact policies, adopt legislation, and allocate funding through national budget processes. And so we are there to work with members of parliament in order to improve policies, legislation, and funding streams in relation to reproduction and sexuality. What this means specifically is, for example, policies concerning access to family planning, women's rights, child rights, the rights of young women, etc. And we'll be going into more detail about this later on today. The types of activities that we do are in three different categories. The first type of activity that we do are different events and workshops, conferences
specifically for members of parliament. And so before you, on your tables there, you have a brochure where you have the result of the latest international conference of parliamentarians, which gathered together from almost 100 countries in order to take stock of where are we as a world community going in terms of population development, human sexuality and reproduction. And you'll find a consensus document before you, signed by over 150 members of parliament from nearly as many countries. And I would like to invite the members of parliament from Armenia to read the document and see if they would like to join this global consensus by bringing your signatures to this document. A second area of activity that we're involved in, aside from parliamentary events, is also that of providing technical support to members of parliament on issues related to sexuality and reproduction. And so we will be hearing a bit more from my colleague Marina Davidashvili on specifically improving access to contraception across Europe. Contraception, as we understand it, meaning that this is a tool for women and couples to allow them to plan when they will have a family over the course of their lifetime. A third area of work that we are engaged in is that of research. So we specialize in cross-country comparisons and transnational research. So you will be presented the Contraception Atlas, which grades over 45 countries in Europe on how the governments are doing on making contraception available to their citizens. And then we will also be looking at another area of research where we have developed expertise, and that is in the anti-gender, the anti-women's rights movements and campaigns which have emerged all across Europe in the past 10 years, and we know that they have been present here in Armenia, and we offer some explanations so as to be able to better understand their development, both at national level and also at international level. I'd just like to end on noting how significant this year is. We're now in 2019. We are 25 years from 1994, the year that the ICPD Program of Action was adopted. The ICPD Program of Action stands for the International Program of Action on Population and Development. That is the UN program which basically articulated what all UN member states, including Armenia, should be doing on population and development, and specifically reproductive health and sexual and reproductive health and rights. We're 25 years on. There will be a global gathering in Nairobi in November of this year for the international community to take stock. What have we achieved? What have we not achieved? And what do we need to do in the future? What are the new orientations? And so I think the fact that this is a new parliament, I think is a wonderful opportunity for you here to be able to take stock of where has your country gone, what has your country achieved in 25 years, and what are the new challenges that remain in terms of population and development, sexual and reproductive health and rights. So I'll end my introduction here and turn the floor back to you, Madam Chair. Շնորհակալ ենք պարոն Դատայից, եւ հիմա հաջորդ մեր բանախոսը կլինի Մարինա Դավիդաշվիլին, Եվրոպական պարլամենտական խորհրդի ֆորումի ավագ աշխատակիցը քաղաքական հարցերով։ Thank you very much, Madam Chair, and it's a great honor and pleasure to be here today and to present to you our study that we did on contraception. Today I will be presenting to you the study that we are doing annually. And what is the Atlas concretely? It's an online interactive map that scores 46 countries on... can you go back? Can you hear me? Yes. The Atlas is an interactive map that supports 46 countries, approaching
Geographical Europe on Access to Modern Contraception. And concretely, the atlas focuses on access to contraceptive supplies and availability of online information about contraception. So I want to point out that atlas is not scoring the usage of contraceptive and contraceptive prevalence rate. It's not about that. We have 15 sub-criteria that was established by experts, where we support what do the governments do to allow their citizens to access better contraception. The atlas was created with constant guidance of experts, renowned experts, which you can see the list here. And you can see that it's a very mixed group. It was politicians, United Nations representatives, doctors, and youth representatives. And they all contributed to the creation of the atlas. So why do we talk about contraception? Why is it important? So first of all, նախատեսել պլանավորել երկու երեխաների միջև ընկած ժամանակը։ Երրորդը ոչ անվտանգ աբորտի հետևանքով տեղի չբերությունը կանխել ու ընդհանրապես ապահովել առողջ ապրելակերպ։ Քարտեզը այս տարվա 19 թվականի քարտեզն է սա։ Անշուշտ սա ինչքան կարճ, այնքան լավ, ինչքան կարմիր, այնքան վատ։ Եվ ակնհայտ տեսնում ենք այստեղ, որ Հարավական Եվրոպայում դժվարաբար ավելի վատ են ցուցանիշները, տարբեր առասպելներ կան այստեղ հակադառնալման հետ կապված մեր տարածաշրջանում, ես էլ եմ այս տարածաշրջանից անձամբ, եւ հուսով եմ, որ շուտով ազգոտ կանաչ գույնը այս կողմում էլ կշատանա, ես հիմա կբացատրեմ, թե յուրաքանչյուր կողմ ինչ է նշանակում։ Այս տարի կենական ազդեցությունները, այսպես ասենք, առաջին տարիները 7 պետություններ են տեսեք, Բելգիա, Ֆրանսիա, Մեծ Հաղթակալություն, Նիդերլանդներ, Պորտուգալ, Լյուքսեմբուրգ եւ Գերմանիա։ Շատ լավ ցուցանիշներ են բաց կանաչով 10 պետություններ եւ ինչքան ավելի ենք այս կողմ գալիս, ավելի քիչ են գործանում կառավարությունները երկրների մակաբեռնավորման ուղղությամբ։ Այս տարի մենք նաեւ Լեհաստանը տեսանք, որ ստացավ նոր կողմ, շատ մուգ կարմիր, ինչ որ անցյալ տարի Լեհաստանը դադարեցրեց հատակարգ շտապ իրավիճակը մակաբեռնավորիչների տրամադրումը առանց տեղատոմսի։ Լեհաստանը գնահատականը իջեցրեց այս պարագայում։ Եվ այժմ անցնենք նրան թե գույները, որը ինչ է նշանակում։ Մուգ կանաչով պետությունները ավելի նույն պետությունները, որոնցում մակաբեռնավոր խատուցվում է։ Պատվերը խատուցվում է։ Կիրառել է բոլոր երիտասարդների ընտանիքների համար ֆինանսալ և կառավարությունը անվճար խորհրդատվություններ է տրամադրում ընտանիքի պլանավորման վերաբերյալ։ Հաջորդը դա սկսում է նվազել այստեղ պետության այսօրության ցուցաբերությունը, թե օրինակ արդեն չկա կամ չփոխհատուցումը պատվիրակության խմբերի համար չկա, բայց կա խորհրդատվություն։ Հայաստանը նարնջագույնի խմբում է, պետպատվեր որոշ խմբերի համար և խորհրդատվությունը միջին մակարդակի վրա է։ Հայաստանի մասին ազգին խոսում հաջորդ սլայդերում։ Ստացուկ օրինակ է բերված, նույնիսկ լավագույն գնահատական ասացող պետությունների մեծ հաղթակալությունը և Ֆրանսիա տարբեր լայն գնահատականներ են ստանում, ստեղծ բացատրում է մեծ հաղթակալություն, պետրական առողջություն, պատվեր և ծառայություն, պատվերով տրամադրում, ծառայությունների մատուցում ընտանիքի պլանավորման կենտրոն, ոչ այսինքն իմանալով հատուկ վասիլնապականաստան, հատուկ հիմնարկում ունենեց առողջների համար։ Իսկ մենք ասենք կարծում, որ քանի առասպելներ հակապանավորման մասին շատ է, կառավարությունը պարտավոր շրջգրի բժշկական տեղեկատվություն տրամադրել։ Գնահատենք, թե ինչպիսի կայքեջը կան կառավարությունին տրամադրել կանաչով
Unmet need for family planning is
խոցելի խմբերի դեպքում կա փոխհատուցում կամ պետական ստանալ փոխհատուցում հակաբարձներ երրորդ անձի այսինքն ծնողների թույլտվությունը այստեղ բացասական մնացածը արտակարգ իրավիճակներում հակաբեղնավորումը առանց տեղատոմսի կա, հորմոնային հակաբեղնավորումը առանց տեղատոմսի հասանելի է նույնպես այստեղ նյութական առցանց տեղեկատվություն ասենք կառավարական կայքեջ որ առողջապահ նախարարության կողմից է տրամադրվում աշխատի կանաչ է սակայն հակաբեղնավորիչների թիվը ընդամենը 5 է լավ կայքեջում լավ շատ 15-ին մոտ է այդ թիվը General trends. So overall in whole Europe, 46 countries that we checked, there are 11 countries that have an excellent government website, and 7 countries that bring most young population, young people, and young people. So, as we all know that governmental website response to this information about perception is that it's a very small expenditure. It's not difficult to use. So we encourage all the countries in Europe provide this information to citizens so that they can have information. We also have, for those who want to create a better website, we create a free kit that is available on the website with information that can be put on the website. So it's very useful. One more thing to show is that shortage sleeps and practices in Europe and also 69% of European women use home research. Another thing that I want to mention is that very often one of the most Ամենաշատ օգտագործվող հակաբեղնավորիչը Եվրոպայում դա հաբն է, բայց այդ հաբը կոչակը սալիչ է, եթե որանում ես կամ խնդիրներ ես ունենում ընթացքում։ Արդյունավետության մակարդակը այդքան էլ մեծ չէ, օգտագործում է առաջարկում օրինակ ներարկումներ եւ ներդրող սարքեր օգտագործելով երկարաժամկետ ազդեցություն ունեն։ Եվ պետական քաղաքականությունն էլ ցանկալի է, որպեսզի առաջապահական ազգային համակարգում դրանց տրամադրումը նախատեսվի։ Աջակցությունը տալիս է, որ եթե օրինակ կինոսան ուղի չուզում այսպարին երեխաներ ունենան, միգուցե ավելի օգտակար կլիներ, եթե ինքը երկարաժամկետ ներգործության հակաբեղնավորիչ ունենար, քան հաբը։ Եվ այս առումով որոշակի անջը պետք է կանաց նախընտրած մեթոդները և պետության կողմից ֆինանսավորող գերակայությունները տարբերում են իրարից։ Մենք կառավարության խրախուսում ենք փոխհատուցել այն մեթոդները, որոնք ավելի արդյունավետ են նաև։ Առաջին վերջինը տվյալը, երբ սկսեցինք այս ուսումնասիրությունը, հակաբեղնավորումը մեզ զարգացող երկրների չեմ Աֆրիկայի, Լատինական Ամերիկայի խնդիրը, բայց իրականում Եվրոպայում դեռ շատ բան պետք է անել հասանելիությունը բարելավելու ուղղությամբ հակաբեղնավորիչների նախ այդ եզրակացությանը մենք եկանք։ Մեկ բան էլ կա, եթե նայում եք քարտեզը, նկատում եք, որ այն պետությունները, որոնցում հակաբեղնավորիչները շատ հասանելի են, նաև ավելի բարձր ծնելիությամբ երկրներն են, այսինքն առասպել է, եթե հակաբեղնավորիչ տրամադրես, ուրեմն ծնելիությունը կիչնի, ավելի քիչ երեխա կծնվի, դա առասպել է։ Բայց չի հաստատվում այս ուսումնասիրությունները, եթե նայում եք ամենականաչ երկրները,
ասիան, սկանդինավյան երկրները, նրանք են դրանցում քաղաքականությունները ավելի հասանելի են։ Նրանց մոտ ծնելիությունն ամենաբարձրն է Եվրոպայում, այսինքն շատ լավ փաստարկ է հաշվի արեք։ Դրանից զատ կաս հանձնարարականներ ունենք նաև քաղաքական գործիչներին ուղղված, թե ինչպես բարելավել հակաբեռնավորման հասանելիությունը։ Այսպիսի աշխատություն կա, որը ինտերնետում առկա է եւ այդտեղ կան հանձնարարականներ, բայց հիմնականում 4 խմբերով են դրանք կարված։ Նախ որ պատվերը պետք է լինի բոլոր ձևերի համար, ապացույցների եւ գիտական տվյալների վրա լինի հիմնված, խորհրդատվական ծառայություններ մատուցվում գյուղական շրջաններում հատկապես, որտեղ հասանելիության ցուցանիշը կանանց համար այդքան բարձր չէ, որ այդ տարածքները այսօր նույնպես օգտվեն հնարավորություններից, գյուղական շրջաններում կանանց համար ավելի հասանելի լինեն ծառայություններ, անգամ այն երկրներում, որոնցում միացյալ թագավորություն Ֆրանսիա ցուցանիշները բարձր, գյուղաբնակ կանայք դեռևս խնդիրներ ունեն կլինիկաների հասանելիության առումով։ Այսպիսով վերացնել հակաբանորեն կապված խարանը եւ ինչ-որ առասպելները եւ շտապ դեպքերի համար նախատեսել առանց դեղատոմսի հակաբեռնավորում ստանալու հնարավորություն եւ առցանց տեղեկատվությունը տրամադրվի կառավարության կողմից։ Որոշ մարդիկ օգտվել են ատլասի ստեղծմանը, շնորհակալ եմ ձեզ ուշադրության համար, եթե հարցեր ունեք, խնդրեմ պատրաստ եմ պատասխանել։ Dear colleagues, if you have any questions, please let us ask them to Mrs. Davidashvili. Չկան հարցեր։ Հարցեր չկան, ուրեմն շարունակենք քննարկումը եւ մեր հաջորդ բանախոսն է Եվրոպական պարլամենտական ֆորումի գլխավոր քարտուղար Նեյլ Դատա։ Պարոն Դատա, խնդրում եմ your speech. Thank you very much, Madam Chair. So you just saw one example of a Շարքան զարականներից մենք Եվրոպայի պարլամավորներին ենք տալիս հացակապանավորման խնդրի վերաբերյալ։ Դրանից մենք ասենք կապը հաջորդ խնդրի հետ, որ աբորտի խնդիրն է, միջոցառման արհեստական ընդհատման։ Ու վերջին տասնամյակներին ինչ փորձեր ենք տեսել վտանգելու համար կանանց իրավունքը, աբորտ ստանալու իրավունքը։ Վերաբերյալ 25 տարի ICPD գործողությունների ծրագիրը հիշենք 94 թվականին դա շատ կարևոր պահ էր մարդկության պատմության մեջ, այդ ժամանակ էր, որ միջազգային հանրույթը հասկացավ, որ մարդու իրավունքները, հատկապես կանանց իրավունքները զարգացման մեջ առանցքային նշանակություն ունեն, եւ այդ պահից միջազգային հանրույթը մոտեցումը փոխեց ընտանիքի պլանավորման նկատմամբ, ոչ թե բնակչության վերահսկողություն լինի, փորձեն կանանց ստիպենք սահմանափակել ընտանիքի մեծությունը, հատկապես աղքատ եւ զարգացող երկրներում, Հնդկաստանում, Աֆրիկայում։ Եթե գիտեք ձեր պատմությունը, ապա ծանոթ կլինեք կամ կհիշեք, որ ակտիվ ծրագրեր կային, ստիպողաբար ընտանիքի պլանավորում էին իրականացնում, հատկապես Հնդկաստանում եւ այլն։ 94 թվականին էր, որ միջազգային համայնքն ասաց, որ ոչ, դա մարդու իրավունքներին հակասում է եւ մարդկային զարգացման կենտրոնում պետք է կինը լինի, դա 94 թվականն էր, անցավ 25 տարի, մենք եթե շրջանը կրկնել ենք, այսօր նորից տեսնում ենք փորձեր սահմանափակելու կանանց իրավունքները, ժողովրդագրական ինչ-որ արդյունք ստանալու համար, ավելի շատ երեխա ունենալու ուղղությամբ ենք ճնշումը տեսնում։ Փորձ է արվում սահմանափակել ընտանիքի պլանավորման առումով աբորտի հասանելիությունը, ամբողջ աշխարհում այդպիսի միտում կա վերջին մի քանի տարիներին։ Ուղղակի տեսած կլինեք տարբեր պետություններ ԱՄՆ-ում սահմանափակում են կնոջ աբորտի իրավունքը 6 շաբաթով, 26-րդ շաբաթով։ Եվրոպական մայրցամաքումները այսօր տեղի ունենում։ Հունգարիան օրինակ տարբեր միջոցառումներ են ընդունում, այս շաբաթ հենց լսեցինք, որ ծայրահեղ աջակողմյան կառավարությունը Իտալիայի Սալվինիի նույնպես միջոցներ առաջարկում կանանց իրավունքները սահմանափակելու։ Ոչ նշեմ հարևան Թուրքիան, Ռուսաստանը իրենք են այդ ուղղությամբ ընթանում, ինչը մնում անել այս շարժման էությունը կնդգծելով հանդերձ
Ցույց տալ որոշ, չասեմ սխալներ, այլ բացթողումներ ազգային մակարդակում այս շարժումների առաջացման ժամանակ։ Հաճախ մարդիկ կարծում են, թե երբ այսպիսի շարժում է ի հայտ գալիս, որ այն արդեն Հայաստանում այդպիսի շարժում կա, մարդիկ կարծում են, թե դա ինչ-որ ազգային խնդիր է և ամաչում են, չգիտեն ինչպես այս հարցերին արձագանքել։ Մենք ֆիլմ կդիտենք քիչ անց սրա մասին, որում ցույց կտանք, որ սա բնավ ազգային խնդիր չէ, անդրազգային, միջազգային շարժում է սա իրականում, որը վերջին տարիներին ձևավորվել է։ Երկրորդ սխալը, որը մարդիկ հաճախ են անում, այն մենք հաճախ կարծում են, թե զուտ տվյալ խնդիրն է, որոշ երկրներում աբորտը Լեհաստանում օրինակ, կամ LGBT իրավունքները Ռումինիայում, կամ Ստամբուլյան կոնվենցիան Բուլղարիայում օրինակ, մարդիկ կարծում են, թե միայն այդ մի խնդրին է հասն առնչվում, ոչ, բնավ, այդ մի խնդրին չի առնչվում, կանանց ընդհանրապես մարդու իրավունքներին է առնչվում և ընդհանրապես սեռականության իրավունքներին է առնչվում, իսկ ինչպես է դա դրսևորվում տարբեր երկրներում, զուտ քաղաքական օրացույցում հայտնվելով տվյալ պահին որպես արդիական խնդիր, հետո սկիզբ է առնում տարբեր անդրազգային սուբյեկտների կողմից իրականացվող քարոզչությունը։ Մեր հասկանալով Հայաստանը սկսելու է վավերացնել Ստամբուլյան կոնվենցիան, որը վերաբերում է կանանց նկատմամբ բռնությանը մոտ ապագայում, սա կարևոր միջազգային փաստաթուղթ է, ամենաառաջադիմական միջազգային համաձայնագիրն է, որը կա, Եվրոպայի խորհրդինն է և աշխատում է կանանց իրավունքը պաշտպանված լինելու բռնությունից, սա պիտի որ հեշտ լիներ վավերացնել, չէ՞ կոնկրետ խորհրդարանում, սակայն մի շարք երկրներում հակագենդերային քարոզարշավներ են սկիզբ առել հենց որ Ստամբուլի կոնվենցիայի վավերացման գործընթացն է սկսվել, որոշ երկրներ բավականաչափ պատրաստված չեն եղել և դրա հետևանքով չեն կարողացել Ստամբուլյան կոնվենցիան վավերացնել, օրինակ Բուլղարիան չկարողացավ վավերացնել կոնվենցիան անցյալ տարի։ Ինչու ենք մենք այս թեման ուշադրությանը հիմա ներկայացնում, որովհետև դուք սկսելու եք այս գործընթացը շատ շուտով, ձեր խորհրդարանն է օգտակա 18 ամիսներին այն քննարկելու և օգտակար կլինի, որ կողմը ծանոթ լինեիք ուրիշ երկրների օրինակներին և եթե նման հակագենդերային քարոզչություն Հայաստանում տեղի ունենա, ապա կարողանաք միանգամից այն հասկանալ և որպես քաղաքական գործիչներ և կառավարության ներկայացուցիչներ արձագանքել դրան։ Այս պատճառով մենք խնդիր ենք ներկայացնում։ Հիմա եկեք 15 րոպեանոց ֆիլմը դիտենք, օրինակը ֆրանսիական հանրային հեռուստաընկերությունն է Արտեն։ Անցյալ տարի կանանց միջազգային օրը ցուցադրվեց կարճ ժամկետում այնտեղ փորձ է արվում բացատրել, թե այդ միջազգային պայքարը ընդդեմ կանանց իրավունքների որտեղ է սկիզբ առնում։ Մենք ասեցինք, թե լուծված խնդիր է, մեր երկրներում վաղուց այն կա, հիմա նորից ինչու է քաղաքական մակարդակում այն գլուխ բարձրացրել, այստեղ փորձ արվում դա բացատրել քաղաքական դաշտում, թե ինչպես է սողոսկել քաղաքական դաշտ և աշխարհաքաղաքական դաշտ այս դիմադրությունը։ Ֆիլմը ընդամենը 15 րոպե է։ Ես Վալենտինա Միլուցոյի մայրն եմ, երիտասարդ հիանալի աղջիկ, որ միշտ երազում էր մայր լինելու մասին։ Սպասում, բնավորությունը ծանր է, Վալենտինան ընդունում է Կատանյայի հիվանդանոց, նրա վիճակը վատթարանում է։ Վալենտինան բացում է աչքերը և ինձ ասում, մայրիկ, ես մահանում եմ։ Իսկ բժիշկը ասում է, այդ ինչ ասաց,
ինձ ասաց, որ հավատքի հիմքով դեմ է աբորտին, երեխաներին չեմ սպանի, սրտերը դեռ բաբախում են։ Երբ դուստերս մտավ, նորմալ էր, իսկ մեզ տուն վերադարձեցին նրան դագաղով։ Տունների կյանքը նոր կյանքից վեր դասվեց, ընտանիքի ցանկությանը հակառակ։ Հավատքի հիմքով առարկելու իրավունքը կիրառելի չէ արտակարգ իրավիճակներում։ Իտալիայում 3 գինեկոլոգներից 2-ը դեմ են աբորտին։ Այս իրավիճակը կապված է կաթողիկ եկեղեցու հետ, որի դիրքորոշումը 1 սանտիմետրով անգամ չի փոխվել։ Յուրաքանչյուր մարդկային կյանք մարդկության ժառանգության անկրկնելի մասնիկ է։ Եվ ուրեմն այդ արարածին վերացնելը այդ մարդկային կյանքը հանցագործություն է ընդդեմ մարդկության։ Եվ դեպրեսիայի լուրջ ռիսկ կա աբորտից հետո։ Իսպանիայում վարչապետ Մարիան Ռախոյի թևը ծալեցին 2014 թվականին։ Մահարելու ցույցեր մեծ շնչում գործադրեցին պահպանողական իշխող կուսակցության վրա։ Աբորտի իրավունքը սահմանափակող օրենք էր ներկայացվել խորհրդարան։ Աբորտամետ ակտիվիստները պետք է փողոցներում հայտնվեին, որպեսզի Ռախոյին ստիպեին հետ կանգնել։ Իսպանիայի կյանքի պաշտպանության շարժման առաջնորդ Իգնասիո այս պարտությունը փոքրիկ հաղթանակ է համարում։ Ես խոսել եմ պոպուլյար կուսակցության անդամների հետ։ Իրենք ասում են, եթե այս միջնորդությունները մենք բողոքները չներկայացնենք, հասարակությանը չմոբիլիզացնենք, չկազմակերպենք այս ահռելի ցույցերը, կուսակցությունը թերևս հանձնառություն չէ ստանձնի Իսպանիայի օրենքում պաշտպանելու մարդկային կյանքը։ Իգնասիո ակտիվիստների հետ այլ պետություններից նստում է ինքնաթիռ ուղևորվում Բրյուսել։ Եվրոպական միությունը աբորտի իրավունքի հետ կապված կարգավորումներ չունի։ Դուրս եկող փողը տանք, որ ուրիշ երկրներում մարդիկ աբորտ կատարեն։ Իրենց հիմնական զենքը համաեվրոպական միջնորդ ստորագրահավաքն է, որը կոչվում է այսպես. մեզնից մեկը մեկ ամսում ընթանում 1.7 միլիոն ստորագրություն է հավաքվել, պատմական ռեկորդ է։ Մեզնից մեկը շարժումը թափ հավաքեց, Եվրոպական խորհրդարանում լսումներ եղան եւ հանդիպում գումարվեց Եվրոպական հանձնաժողովի հետ։ Շարժումը սկսեց վստահություն վայելել, որը նախկինում չէր ունեցել։ Աբորտի հակառակորդները այն ժամանակից ի վեր կուլիսների ետևում են պայքարում, օրինակ այստեղ Բրյուսելում։ Սոֆիա Կուբին օրինակ ավետիսը տարածող լոբբիստ է, ով կողմ է կյանքի պաշտպանությանը։ Բարի գալուս սա մեր չափազրույցներից մեկն է, փորձում ենք չաշի ժամին անել, որովհետև այդ ժամանակ է, որ դուք կարող եք հասցնել մասնակցել։ Սոֆիա Կուբին եւ իր գործընկերները պատմում են քաղաքական առաջնորդների եւ ԶԼՄ-ների համար հետեւյալը, բայց գիտեք, կա նաեւ իրենց աշխատանքի անտեսանելի մասը, կուլիսների ետևում գործող ցանցը, համայնք, որը կոչվում է Agenda Europe, որը հեռու է մնում ԶԼՄ-ներից, գաղտնի ժողովների կազմակերպիչների ցանկում կա հայտնի անուն Սոֆիա Կուբի։ Ինչ նպատակով է այս հանդիպումը գաղտնի պահել։ Գաղտնի չէ, որ մենք ունենում ենք հանդիպումներ եւ աշխատում ենք միասին։ Այս բացատրների մեջ գրված է, որ չխոսեք դրա մասին, հենց վրան գրված է չխոսել լրագրողների հետ, չխոսել հրապարակավ, չասել, որ կա հանդիպում, հենց թղթերի վրա է գրված։ Դե գաղտնիք չէ, որ մարդիկ միասին աշխատում են, բայց մենք պետք է ինչ-որ ճանապարհ ունենանք եւ դա բոլորին է վերաբերում։
թե Եվրոպական միությանը, թե բոլորին, որ հրապարակային դաշտից դուրս պետք է հանդիպումները գումարվեն։ Agenda Europe-ը նախընտրում է անտեսանելի դաշտում ներգործել, հատկապես քանի որ հիմնական նպատակները կարող են սկանդալ առաջացնել։ Աստղտում սահմանված Agenda Europe-ի ծրագիրը եւ հոմոֆոբիկ շարժումների բնութագիրը Եվրոպայում։ Ամուսնալուծությունը, հակաբռնավորումը, աբորտը, նույնասեռականությունը, սուրոգատ մայրությունը պետք է ընդունելի լինի եւ դա ազդեցություն ունի հասարակության բոլոր անդամների համար, առաջանում է ապա քաղաքակրթացման գործընթաց, բարոյական անկում հասարակության։ Մենք ասում ենք ընդամենը 10-20 տարի կմնա, հետո արևմտյան քաղաքակրթությունը կքանդվի եւ այդ այլասերված գաղափարախոսությունը կտարածվի։ Սոֆիա Կուբին ADF International-ի Եվրոպական բյուրոյի ղեկավարն է։ Ատլանտյան օվկիանոսի մյուս ափին է։ 13-15 թվականներին ADF-ը եռապատկել է Եվրոպայի իր ֆինանսավորումը։ 800,000-ից հասել է 2.5 միլիոն եվրոյի։ Կյանքի պաշտպանության խումբը Ամերիկայում ուժեղանում է, անձամբ փոխնախագահ Մայք Պենսի աջակցությամբ։ Կյանքի իրավունքները կրկին հաղթանակում են Ամերիկայում։ Կան շարժումներ եւ մենք տեսնում ենք Տրամպի նախագահության օրոք, որ այդ մարգինալ խմբերը այսօր հիմնական են դարձել։ Մենք մեզ ներդրումներ են անում Եվրոպայում։ Դա ուժ մտահոգության տեղիք է տալիս։ Մեծ ուշադրություն պետք է դարձնենք եւ արձագանքենք։ Այստեղ միայն միջազգային գործող անձ կա Վաշինգտոնից, ուղիղ եթերում Jay Sekulow իրավունքի եւ արտադրության ամերիկյան կենտրոնն է կոչվում, որի խորհուրդը ամեն օր ռադիո ծրագիր է անցկացնում եւ շաբաթը մեկ հեռուստահաղորդում Jay Sekulow-ի անունը։ Ներկայացնի պալատը մեկ ցանի տարբերությամբ ընդունեց Ամերիկայի առողջապահության օրենքը, որը հստակ կտրում է ֆինանսավորումը, օրինակ պլանավորված ծնողների խմբերի համար։ Ուրախ եմ այս հաղթանակով դուք մեզ հետ պայքարել եք, սա լավ հաղթանակ է։ Jay Sekulow-ն նաև Դոնալդ Թրամփի փաստաբանն է։ Նա էլ մեծ ներդրումներ է արել Եվրոպայում։ 4 միլիոն եվրո է տվել 13-ից 15 թվականների ընթացքում։ Բրյուսելում նրա բանախոսը, խոսնակը մի ֆրանսիացի է, Գրեգոր Պապիկը, ով one of us մեզնից մեկը ծրագրահավաքի փաստաբանն է։ Մենք պահանջում ենք, որ էթիկայի մասին դրույթներով եվրոպական իրավակարգավորումներում, որպեսզի ցանկացած գործունեություն, որը մարդու կյանքն է ոչնչացնելու, չստանա եվրոպական ֆինանսավորում։ Մեզնից մեկը շարժումը, հաջողված լինելով, ունի ամերիկյան լուրջ ազդեցություն։ Միջազգային այս շարժումը այլ կապիտալ ունի, այլ մայրաքաղաք, Մոսկվա։ Ռուս օլիգարխներ են օգնում ֆինանսավորել Կոնստանտին Մալոֆեևի նման մարդիկ։ Պուտինի այս հնչեղ աջակցողը Եվրոպայի վիզաների ցուցակում է, քանի որ ֆինանսավորել է Ուկրաինայում անջատողական պարտիզաններին։ Մալոֆեևը հեռուստաալիք է բացել, Ձարգրատ, ուլտրապահպանողական հակամինասեռական ծրագրերով մեզ մեղադրում, որ մենք Ամերիկան չենք սիրում եւ ագրեսիվ ենք նույնասեռների նկատմամբ, բայց այդպես չէ։ Կալիֆոռնիայում վերջինս ընդունեց առաջարկեցին, որ ռուս այլասերվածների համար հեշտացվի վիզա ստանալը։ Սարգավի ալիքը կողմն է այս նախաձեռնությանը։ Մենք պատրաստ ենք Տոմսի գինը վճարել, բայց որ հետ չվերադառնան, բոլոր պատրաստ այդ անձանց համար, ովքեր կարող են ցույց տալ, որը կհաստատի իրենց նույնասեռականությունը։ Այլ կերպ այլասերական Կոնստանտին Մալոֆեևը նաև այս դատն է։ Իրենք հղի կանանց ընդունում են, ովքեր ծանր վիճակում են, հաճախ համոզելով, որ այս կանայք աբորտ չունենան։ Բայց սվացություն։ Դուք ֆինանսավորում եք Եվրոպայի։ Ոչ, ես ֆինանսավորում եմ այդ շարժումները ռուսական։ Կոնստանտին Մալոֆեևը, այո, անձամբ ուզված չեմ, ավելի լավ ցույց տվեք ինձ այդ փաստաթղթերը։ Ուզում եք, խնդրեմ, ինձ մոտ կան փաստաթղթերը, դե ցույց տվեք ինձ։ Այստեղ մի նամակ կա իրենից, որով ձեզնից փող է ուզում։
ուզած կլինի, բայց մենք չենք ստորագրել, իրենք գիտեն, ես հիմնադրամիթները ես չեմ, բայց չկան գիտեն, մենք չենք ֆինանսավորել իրենց այդ ծրագրի համար ընդհանրապես։ Սա այդ բազաթղթերից մեկն է, Իգնասիո Արասուագայի ստորագրած նամակը, Citizen-Go շահապաշտպանական խմբի անունից։ Նամակում նա Մալոֆեևից դրամաշնոր է պահանջում 100,000 եվրոյի չափով։ Բազաթղթերն որոնց են տալիս, որ դուք գումար եք ուզել Կոնստանտին Մալոֆեևից, այո, 100,000 եվրո, այո, այդ պլես է, բայց մի եվրո անգամ չենք ստացել Կոնստանտին Մալոֆեևից։ Սպանացին հստակ համաձայնություն է ձևակերպում ռուս տոնորի համար։ 10,000 եվրոյի աջակցության դիմաց Citizen-Go ստանում է հոգավարների խորհրդում մեկ տեղ նախատեսել Մալոֆեևի հիմնադրամի ներկայացուցչի համար։ Մի քանի ամիս անց Ռոման Ալեքսեյ Կոմովը Մալոֆեևի աջ ձեռքը մտնում է Citizen-Go կառավարության խորհրդի կազմի մեջ։ Մանագիրը իսկապես կատարված է։ Այս խոստումը չի կատարվել, որ չպետք է հրապարակեիք, քանի որ վերջո սա գաղտնի տեղեկատվությունն է, բայց կարող եմ ձեզ հարց տալ այդպես է, հարցը տվեք, բայց դուք չեք կարող նշել այդ տեղեկատվությունը, որը արտահոսել է տեղեկատվությունը գողացած մարդկանց պատճառով, բայց մենք ստացել ենք, քանի անգամ ձեզ ասեմ, մենք 0 եվրո ենք ստացել Կոնստանտին Մալոֆեևից։ Աբորտի դեմ պայքարի տիեզերքում ցանց կա ցանցերի միջև։ Դաշինք, որտեղ միավորվում են բոլոր հիմնական գործող անձինք, այն կոչվում է ընտանիքների համաշխարհային կոնգրես։ Գումարվում է ամեն տարի արդեն 1 տասնամյակ շարունակ։ Ուրախ եմ ողջունել այստեղ ձեզ ընտանիքների 11-րդ համաշխարհային կոնգրեսում Բուդապեշտ գեղեցիկ քաղաքում։ Մենք այստեղ ենք մարդու կյանքը պաշտպանելու համար, բեղմնավորումից մինչև բնական մահը։ Կոնֆերանսի բանախոսների մեջ ծանոթ անուններ կան։ Մենք հարձակումների ենք ենթարկվել, հարձակումներ ընդդեմ բնական ընտանիքի, ընդդեմ մեր երեխաների և ընդդեմ մեր ազատության։ Այս մարդը կազմակերպիչներից մեկն է, ամերիկացի կազմակերպիչ Ալլան Կար։ Մենք ավելի լավ ճանաչելու համար, իրարից սովորելու համար, տեղեկատվությունը և ռազմավարությունները կիսելու համար և ոչ ֆորմալ հարցունավետ համաշխարհային դաշինք կառուցելու համար, որը առաջ կտանի կյանքի պաշտպանության շարժում և ընտանիքի պաշտպանության գաղափարները և օրակարգը միջազգային այսպիսի հավաքներում, Բոլորից ազգերի կազմակերպությունում, կամ անգամ այստեղ, Եվրոպայում, Եվրոպական միության հետ հարաբերություններում։ Եվրոպական միությունը ամենավատ սովորողներից մեկը Եվրամիությունն այս տարվա հյուրընկալող կողմն է, Հունգարիան Վիկտոր Օրբանի առաջնորդությամբ։ Օրբանը հավաքի ամենաանհանգստացնող ելույթն է ունենալու։ Մենք հաջողությամբ փակել ենք Հանապոյնի միգրացիայի բալկանյան ճանապարհը։ Ավելի շատ է մեծ շրջանում մարդիկ Եվրոպայում, մեր բնակչությունը սակայն նվազում է։ Մեր նպատակն է Հունգարիայում հնարավորինչափ շատ երեխաներ ունենալ։ Բոլորիդ մաղթում եմ մեծ քաջություն, դիմադրողականություն և ուժ, շնորհակալություն ուշադրության համար։ Այս մոդելը թափ է հավաքում հենց մեր աչքերի առաջ։ Փակ խումբ, որը երազում է սահմանները փակելու և մարդու մարմնի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու համար։ Այս ավտորիտար ծրագրի մեջ աբորտը անթույլատրելի է։ Կինը այլևս ընտրություն չպետք է ունենա, պաշտպանել կյանքը կպաշտպանել կնոջ ընտրությունը։ Կարևորագույն ճակատամարտ, որը կերտում է մեր բոլորի ապագան։ Հարգելի գործընկերներ, մեր քննարկման հիմնական մասը ավարտվեց, մենք ավելի երկար ժամանակ ենք նախատեսել, սակայն հարց ու պատասխանը քանի որ տեղի չունեցավ, միջոցառումը բավականին կարճ տևեց։ Ես եզրափակիչ խոսքի կտրամադրեմ մեր գործընկեր Մարինա Դավիդաշվիլին, что-то сказать? Да, конечно. Մարինան ասում է, որ խոսքը տալիս ենք պարոն դատային։ For closing remarks.
So the floor is yours. Very much, Madam Chair. As Armenia will start the process of ratifying the Istanbul Convention, I wish that my hope that you do not encounter any difficulties. It should be a straightforward, easy thing to guarantee protection իրավունքները ապահովելու համար, բայց ուզում եմ հիշեցնել ինչ տեղի ունեցավ Բուլղարիայում անցած տարի, երբ որ նրանք չկարողացան վավերացնել Ստամբուլի կոնվենցիան, քանի որ եղավ բավականին ագրեսիվ եւ արագ մոբիլիզացիա այն խմբերի կողմից, որոնց տեսակ այս ֆիլմում այդ դեղնամասկինը, որ գեղեցիկ Երաններ է խոսում, այն կերությունը կազմակերպությունը Բուլղարական համալրական դատարան դիմեց եւ փորձեց խոչընդոտել վավերացման գործընթացը, այնպես որ արտաքին դերակատարները նույնպես կարող են ներգրավել այս աշխատանքներում։ Տեսակ նաեւ ռուսական կապ այս շարժման հետ, ձեր երկիրը շատ մոտ է կանգնած Ռուսաստանի Դաշնությանը եւ կարող են նմանատիպ դերակատարներ նաեւ ներգրավել այստեղ աշխատանքներում։ Հուսով ենք, որ ամեն բան լավ կընթանա, աղոթենք, հուսանք, որ այդպես կլինի։ Սակայն եթե դա այդպես չընթանա, հուսում եմ, որ մեր պրեզենտացիան, ինչպես նաև ֆիլմը որոշակի պատկերացումներ են տալիս, թե ինչպես պետք է ավելի լավ պատրաստել այս աշխատանքներին եւ ինչպես ապահովել նաև վերարտադրական իրավունքների եւ սեռական իրավունքի պաշտպանությունը երկրում։ Ավարտելու համար կուզեմ նշել հետեւյալը. մենք ընդհանրապես 25 տարի աշխատում ենք։ 25 տարվա ընթացքում բավականին լուրջ առաջընթաց ունեցել։ Այս ընթացքում մայրական մահացությունը բավականին կրճատվել, ավելի քիչ կանեքին ծննդաբերության ընթացքում, քան նախկինում, բայց առաջընթացը դեռևս ավարտված չէ, ինչ վերաբերում է հակաբռնավորիչների օգտագործման հարցին, թեպետ բավականին լուրջ առաջընթաց է եղել։ Մոտավորապես 220 միլիոն կանայք այսօր ցանկանում են աշխարհում օգտագործել հակաբռնավորիչներ, բայց դրանք հասանելի չեն իրենց։ Այսինքն անվճար առաջընթաց ոտում, իսկ ամենամեծ առաջընթացը պահանջվում է գենդերային բռնության ոլորտում։ Վերջին 2 ամսի մեջ մենք գտցինք, որ Հայաստանում եղել են մեծ թվով դեպքեր կանանց սպանության եւ Ստամբուլի կոնվենցիան նրանց պաշտպանելու միջոցներից մեկն է, կան նաեւ այլ միջոցներ։ Այսինքն յուրաքանչյուր երկիր աշխարհում բավականին մեծ ծավալի աշխատանք պետք է կատարի, այդ թվում նաեւ Հայաստանը, եւ մենք հավաքվել ենք միջազգային համաժողովին, որը կազմակերպելու է պետության ղեկավարների մակարդակում, ինչպես նաև մի շարք այլ դերակատարներ ներգրավվելու այդ համաժողովին, գագաթաժողովին, որպեսզի մենք գույքագրենք այն, ինչ որ կատարել ենք մինչև այժմ եւ տեսնենք հետագա քայլերը։ Հայաստանը նույնպես հրավիրված է այդ ժողովին, իսկ մենք որպես եվրոպական խորհրդարանական ֆորում նաև կազմակերպելու ենք մեր աշխատանքները, որպեսզի հասկանանք, թե մենք որպես խորհրդարանականներ ինչ օրակարգ ունենք իրականացնելու, որպեսզի կարողանանք ապահովել մարդու իրավունքների պաշտպանության ավելի բարձր մակարդակ եւ կոնկրետ կանանց եւ աղջիկների մարդու իրավունքների պաշտպանությունը։ Մենք սրա վերաբերյալ ձեզ հետ դերևս կհաղորդակցենք եւ հուսամ, որ կմասնակցեք ընդհանրապես գլոբալ աշխատանքներին եւ կոնկրետ նորոգում կազմակերպելու գագաթաժողովին։ Եվ սա մեր առաջին շփումն է նոր խորհրդարանի հետ Հայաստանում եւ հուսով եմ, որ մենք կկարողանանք ներառել, ինտեգրել ձեզ մեր բազմաթիվ աշխատանքներին, որոնք որ կազմակերպվում են մեր կողմից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Thank you, Mr. Data. We're full of hope that our future cooperation will progress, and our today's encounter, your presentations, your movie were quite engaging. Կարծում եմ, որ գործընկերությունը կշարունակվի կառուցողական միջավայրում, կլինեն հանդիպումներ, կլինեն քննարկումներ, պարլամենտական ֆորումի շրջանակներում եւ հետագա մեր աշխատանքները կլինեն ավելի արդյունավետ եւ մենք կարող ենք մեծ օգուտներ տալ
այս բոլոր վերհանված խնդիրների վերաբերյալ եւ այնպիսի խնդիրների վերաբերյալ, որոնք Եվրոպական խորհրդարանական ֆորումի քննարկման շրջանակներում են, բայց որոնց մասին այսօր մենք չխոսեցինք, որովհետեւ սահմանափակված էինք մեր օրակարգով։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, բոլոր հյուրերին, մեր խորհրդարանականներին, շնորհակալություն այսօրվա ձեր ներկա գտնվելու համար եւ հուսով եմ նորից այս շրջանակներում կշարունակենք մեր աշխատանքները։ Ստեյ թյուն։ Հաջողություն։